Ողջույն։ Հայ-հայտնի կանանց շարքից այսօր ներկայացնելու եմ Դիանա Աբգարին, ով առաջին կին դեսպանն էր աշխարում։ 1859 թվականին Հնդկաստանում աշնան կեսերին հայ մեծահարուստ վաճառական Հովանես Աղաբեկի ընտանիքում ծնվեց 7-րդ երեխան՝ Անահիտը։ Աղաբեկի ընտանիքը Հնդկաստան էր տեղափոխվել Սպահանի մերձակայքում գտնվող Նոր Ջուղայից, ուր հայերին տեղափոխել էր Պարսից շահ Աբաս առաջինը, փրկելով նրանց թուրքերից։ Հնդկաստանը հայտնի էր առևտրի համար գրավիչ հնարավորություններով, և ընտանիքը որոշել էր տեղափոխվել Կալկաթա։ Կալկաթան արտասովոր քաղաք էր, ուր կային շատ հայ արհեստավորներ ու վաճառականներ։ Հայերն այստեղ զարմացնում էին քարի վրա փորագրելու իրենց հմտությամբ, գորգագործությամբ, թանկարժեք քարերի մշակմամբ, ոսկերչական արվեստով ու դրամահատումով։ Աղաբեկյաններն ընտանիքում խոսում էին հայերեն։ Կանանց մենաստանում ուսանելու տարիներին Անահիտը սովորում է նաև անգլերեն ու սանսկրիտ։ Ի դեպ, նրա դասընկերը հնդիկ մեծ բանաստեղծ Ռաբինդրանաթ Թագորն էր։ Ուսումն ավարտելուց հետո ամուսնանում է ունևոր առևտրական Միքայել Աբգարի հետ։ Միքայելն Անահիտին խենթի պես էր սիրում, և Դիանա էր անվանում Անահիտ անունը հակառակ արտասանելով։ Ահա այդպես էլ Անահիտը դառնում է Դիանա Աբգար։ Հարսանեկան ճամփորդությունը հետաքրքիր էր։ Ամուսինները շրջագայում էին Հոնկոնգում, Չինաստանում ու Ճապոնիայում։ Որոշում են բնակություն հաստատել ծագող արևի երկրում՝ Հին Կոբե քաղաքում։ Հենց այդտեղ էլ տարբեր ապրանքների արտահանմամբ ու ներմուծմամբ զբաղվող առևտրային ընկերություն են հիմնում, կառուցում իրենց հյուրանոցը, որ կոչվում էր Մեծ Արևելյան Հյուրանոց։ Աշխատանքի բերումով հայտնվում են Ինդոնեզիայում, ուր Դիանա Աբգարը տեղի թերթում հոդվածների շարք է հրապարակում Ինդոնեզիայի քաղաքների բնապահպանման վիճակի մասին։ Հոդվածները նրան ճանաչում են բերում։ Դիանան սկսում է վեպեր ու պատմվածքներ գրել։ Առաջին իսկ տպագրած պատմվածքը մեծ հաջողություն է ունենում։ Եվ Դիանա Աբգարը դառնում է Ճապոնիայի ամենապահանջված անգլալեզու հեղինակը։ Նրան հոդվածներ են պատվիրում Times-ն ու Figaro-ն։ 1891-ին ծնվում է Դիանայի առաջնեկը՝ Ռոզը։ Հետո որդին՝ Միքայել Կրտսերը, իսկ 1896-ին՝ Ռութը։ Ամուսնու վաղաժամ մահվանից հետո ընկերության ամբողջ պատասխանատվությունը Դիանան իր ձեռքն է վերցնում, մինչև որդու չափահաս դառնալը։ Այնուհետև նրա ընտանիքը տեղափոխվում է Ճապոնիայի նավահանգիստներից մեկը՝ Յոկոհամա, որը գտնվում էր Տոկիոյից 30 կիլոմետր հեռավորության վրա։ Այստեղ Դիանան բացում է ընդարձակ վաճառատուն, որը առևտուր էր կատարում Չինաստանի, ԱՄՆ-ի և Եվրոպայի հետ։ Շուտով նրա ընտանիքը մեծ առանձնատուն է գնում Յոկոհամայի Յամատե թաղամասում, որի հյուրընկալ դռները միշտ բաց են եղել ինչպես օտար բարձրաստիճան անձանց, այնպես էլ հայ գաղթականների առաջ։ Նրան առաջարկում են աշխատակցել Ճապոնիայի ԱԳՆ-ի արձանագրությունների բաժնում։ Դիանան դիվանագետների շրջանում շատ արագ դառնում է ամենավառ և նկատելի դեմքերից մեկը։ 1909 թվականին Ադանայում հայերի դեմ նոր բռնություն է գործադրվում։ Դիանան իսկույն արձագանքում է հոդվածներով ճապոնական և արտասահմանյան մամուլում իր վեպերով։ Այդ ժամանակ նամակագրություն է վարում հայտնի քաղաքական և հասարակական գործիչների հետ, որոնց թվում էր նաև Նյու Ջերսիի նահանգապետ Վուդրո Վիլսոնը։ Թերթերում գրում էին, որ Դիանա Աբգարի ընկերությունը վերածվել է դիվանագիտական առաքելության գրասենյակի հայ փախստականների համար, իսկ տունը ժամանակավոր կացարանի։ Դիանայի շնորհիվ հարյուրավոր ընտանիքներ են փրկվում։ Նրա երաշխավորումով Ճապոնիայի իշխանություններն ու եվրոպական երկրների հյուպատոսները հայ փախստականներին անցագրեր էին տալիս, իսկ շոգենավային ընկերությունները տոմսերը տրամադրում մեծ ձեղչերով։ 1919 թվականին Դիանան մասնակցել է Խարբինում, Չինաստան, կայացած Սիբիրի և ծայրագույն արևելքի հայերի համաժողովին, որտեղ նրան ընտրել են պատվավոր նախագահ։ 1920 թվականի հուլիսին Սևրի պայմանագրի ստորագրման նախորդին ՀՀ վարչապետ և արտգործնախարար Համազաս Պոհանջանյանը Դիանա Աբգարին դիվանագիտական ներկայացուցիչ և Հայաստանի գլխավոր հյուպատոս նշանակեց հեռավոր արևելքում, իսկ Ճապոնիայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան։
Դիանա Աբգարի դեսպան նշանակվելուց հետո Ճապոնիան դեֆակտո ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը, հեշտացնելով տիկնոջ մարդասիրական գործունեությունը և փախստականներին տրվող օգնությունը։ Նրա հովանավորությանն են վայելում նաև Սինգապուրի և Ինդոնեզիայի հայերը։ Դիվանագետը լավատեղյակ էր ինչպես հայ ժողովրդի ծանր վիճակի, այնպես էլ եվրոպական երկրներից տրվող օգնության պակասի մասին։ Ճապոնացի ուսումնասիրող Հիդեհարու Նակաջիմայի խոսքերով Դիանա Աբգարը 46 տարի ապրելով հեռավոր Ճապոնիայում միակ հայ կինն էր, որ լիովին տիրապետում էր միջազգային իրավիճակին։ Նա ամեն ինչ արել է Եվրոպայի օգնությունը կազմակերպելու ուղղությամբ, բայց ապարդյուն։ Դիանան ցանկանում էր, որ ԱՄՆ խնամակալ պետություն դառնա Հայաստանի համար, որը նույնպես տեղի չունեցավ։ Նա փորձում էր ամեն կերպով օգտակար լինել ազգակիցներին ու Հայաստանին, որտեղ ի դեպ երբեք չէր եղել։ Դիանան կարողացավ օգնել բազմաթիվ հայ գաղթականների, ովքեր Սիբիրի և Ճապոնիայի վրայով փորձում էին անցնել ԱՄՆ-ը։ Ճապոնիայի միշտ էլ հայերի նկատմամբ բարեհաճ վերաբերմունք են ունեցել, և անժխտելի է Դիանա Աբգարի մեծ ավանդը հայ-ճապոնական բարիդրիացիական հարաբերությունների կայացման գործում։ Թողնելով իր աշխատանքը, Դիանան անձամբ է գնացել ճապոնական իշխանությունների և հյուպատոսների մոտ, փախստական հայերի փաստաթղթերի խնդիրները կարգավորելու և նրանց ճանապարհորդությունը դուրացնելու համար։ Նա իր առևտրական գործակալությունը օգտագործել է որպես հայ գաղթականների դիվանագիտական առաքելության գրասենյակ, իսկ իր տունը նրանց ժամանակավոր ապաստարան։ Իսուր չեն հայ փախստականները նրան հայ ժողովրդի Մայր Դիանա կոչում։ Ճապոնիայում Դիանային այցելել է Սուրբ Էջմիածնի պատվիրակ Ռուբեն ծայրագուն վարդապետ Մանասյանը։ Նա ԱՄՆ-ին հայոց կաթողիկոս Գևորգ Հիեին ուղված նամակում գրում է. Տիկին Դիանա Աբգարը չի եղել հարուստ։ Ապրելով մի երկրում, որ օտարների համար փակված են ամեն մի ապրուստի աղբյուր, նա շնորհիվ իր լեզվագիտության և մտավոր ընդունակությունների կարողացել է ապրուստի միջոց ստեղծել և հասարակության մեջ աչքի ընկնող դիրք գրավել։ Նա հեռավոր արևելքի տիրուհին է, ում դիմում են ամենքը։ Երկրաշարժի ժամանակ, երբ հրոջ արագ դարձած Յոկոհամա քաղաքը կործանվում է և կոտորվում է հարյուրավոր, հազարավոր ազգապնակչություն, Տիկին Աբգարյանն իր ընտանիքով փրկվում է Աստծո նախախնամությամբ, բայց կորցնում է իր ամբողջ ունեցվածքն ու միանգամայն ընչազուրկ վերադառնում Կոբե։ Ժամանակակիցների վկայությամբ Դիանա Աբգարը եղել է զարգացած, կրոնասեր, քաղաքականապես տեղեկացված, գթառատ և հստակ գործող անձնավորություն։ ԱՄՆ-ին հայոց Գևորգ Հիե կաթողիկոսը ըստ արժանույն գնահատելով Աբգարի գործունեությունը 1926-ին արժանացրել է նրան հատուկ կոնդակի՝ հայ ժողովրդի շահերին ծառայելու և դժվար պահերին իր կողքին լինելու համար։ Առաջին համաշխարհային պատերազմի նախորեին և նրա տարիներին Դիանա Աբգարը հանդես է գալիս հայ ժողովրդին նվիրված դասախոսություններով, հոդվածներով, աշխատակցում Յոկոհամայի ճապոնական թերթ անգլալեզու ճապոնական թերթին։ Այդ թերթի հրատարակչությունում նրա անգլերեն հրատարակած գրքերից են «Ճշմարտությունը հայության ջարդերի մասին», «Հայկական հարցը», «Դավաճանված Հայաստան», «Իր անունով», «Եվրոպայի խաղաղությունը», «Խաղաղության հարցը», «Խաղաղություն և ոչ խաղաղություն»։ Բացի հայերենից ու անգլերենից Դիանան տիրապետում էր նաև հնդկերենին, ճապոներենին ու չինարենին։ Դիանան նաև բանաստեղծություններ է գրել, որոնք լույս են տեսել եվրոպական և ամերիկյան մամուլում։ Նրա վերջին գործը եղել է 1000 պատմվածքների գրքից, Հայաստանի ու նրա մարդկանց պատմությունները պատմվածքների ժողովածուն, որը 2004 թվականին ԱՄՆ-ում հրատարակել է նրա թոռնուհին, Լուսիլ Աբգարը։ Ճիշտ է, դրանք գեղարվեստական գրվածքներ են, սակայն բոլորն էլ իրական հիմք ունեն և ներկայացնում են հայ ժողովրդի կյանքն իր հայրենիքում։ Աբգարը դրանք լսել և գրի է առել Ճապոնիա հասած հայ փախստականներից։ Դիանա Աբգարը մահացավ 1937 թվականի հուլիսի 8-ին Յոկոհամայում։ Նրա աճյունն ամփոփվեց տեղի օտարերկրացիների գերեզմանատանը, ամուսնու Շիրիմի կողքին։ Այսօր Աբգարի Շիրիմը գտնվում է Տոկիոյում գործող ճապոնահայկական բարեկամության խմբի հոգածության տակ։ Դիանա Աբգարի սերունդներն ապրել են ԱՄՆ-ում։ 1929-ին Սան Ֆրանցիսկոյին տեղափոխվել նրա դուստրը Ռոզը ամուսնու Սամվել Գալստյանի հետ,
հետո մյուս դուստրերութը։ Իսկ 1945-ին էլ Միքայել Աբգար կրտսերը։ Հայկական ոգով մեծացած ու դաստիարակված երեխաները հետագայում աշխուժ գործունեություն են ծավալել ամերիկահայ օգնության խաչի եւ եկեղեցական շրջանակներում։ Մաշտոցի Պողոտայում բացվել է Դիանա Աբգարի պուրակը, Մաշտոցի Մանուշյանի պուրակին կապող գետնանցումը։ Ամերիկյան մամուլը փաստում է, որ հենց Դիանա Աբգարի շնորհիվ է Հայաստանը դարձել այն առաջին երկրներից մեկը, որը կանանց իրավունք է տվել մասնակցել ընտրություններին և քվեարկել։ Ահա այսպիսին էր հայ ժողովրդի մայր Դիանայի կյանքի պատմությունը, ով այդպես էլ չտեսավ Հայաստանը, սակայն իր ողջ կյանքը նվիրեց հայանպաստ գործերի ու Հայաստանի մասին պատմությունների։